Ասում է դե հեշ հերիք չէ, նախկիններից խոսակ։ Ոնց որ նախկինները բան են, հա, գնացք են, գնացել են, էլ չեն վերադառնալու։ Նախ այդ որ հերիք ա նախկիններից խոսակ, այդ թեզը հորինել են նախկինները, որովհետեւ նախկիններից չխոսանք։ Որովհետեւ չգնանք իրանց հետևից ասենք ձեր գողացածը պետք է հետ բերենք, ձեր կատարած հանցանքների համար պիտի պատասխան տաք բան։ Հիմա ասում են, ինչ լինում, ասում է դե հերիք չի նախկիններից խոսանք։ Մյուս կողմից էլ ասում են, բա նախկինների թալանածը խի չեք հետ վերադարձնում։ Բա հենց ասում ենք նախկինների թալանածը հետ վերադարձնենք, նախկինները դիմում են սահմանադրական դատարան, որպեսզի այդ օրենքը ճանաչվի հակասահմանադրական։ Ոչ չխոսանք բա նախկիններից, որովհետև նախկինները նաև ներկաներ են։ Չեն անցել գնացքի պես անվերադարձ չուկ-չակ չարակ-չակի բան հնչյունների ներքո։ Իրանք կան այստեղ նստած են, այս մարդիկ հիմա պայքարում են դրա դեմ։ Բա դրա մասին է խոսքը, բան Տիկին Լիլիթ Գալստյանը ասում է դեմ է մեր իշխանության մասին է խոսում, ասում է եւ այն դեմ է մեր քաղաքակրթական կոդին, հատուկ շեշտադրում է բանանում այսպես էքսպրեսիա է քաղաքակրթական կոդին։ Գիտեք ո՞րն է ձեր քաղաքակրթական կոդը, Տիկին Գալստյան։ Ձեր քաղաքակրթական կոդը մի անգամ ասել եմ, մամուլում այդ վերնագրով որ նշվել է արյունոտ տասնամյակն է Ռոբերտ Քոչարյանի կառավարման տարիների։ Տասնյակ քաղաքական սպանությունները հոկտեմբերի 27-ը, մարտի 1-ը, Պողոս Պողոսյանը, սա է ձեր քաղաքակրթական կոդը։ Ձեր քաղաքակրթական կոդը բանն է, գույք պարտքի դիմաց, Մեղրին Ղարաբաղի դիմաց, Հայաստանը գուբերնատորի կամ ծայրագավառապետի դիմաց,